Kimse bahsetmiyor. Համար հիվանդանոց չի, վարոտելու բամբել ես, հանգիստ մնա, առանը սողատ չի մնա։ Իսկ երեխային որտեղ դավ են վերաբերում։ Թե չէ ասի, որ օրը 5 անգամ կերակրում եմ, բայց որ սողած չի մնում, հետ հաստատա։ Ես սնունդը նկատի չունեմ, ինձ սնունդը հիմա ամենաքիչն է հուզում։ Ես նկատի ունեմ, որ հանկարծ երեխան հոգեբանական ճնշման չի ենթարկվի։ Հավատացնում եմ ձեզ, որ երեխային ոչ ոք մատով չի կպնի։ Արամը շատ ճնշված տեսք ուներ։ Բնականաբար, երեխան կալանքի է վերցված, ոնց կարող է ճնշված տեսք չունենալ։ Ինչ է պետք անել, ինչ է հարկավորանել, որ ապացուցվի Արամի անմեղությունը։ Ես վստահեցնում եմ ձեզ, Արամը մեղավոր չի ու եթե այստեղ ինչ-որ մեկը պիտի պատժվի, դա միայն իր խորթայրն է, ուրիշ ոչ ոք։ Ու ես պատրաստ եմ ձեզ օգնել, միայն թե դուք կարողանաք շուտ ապացուցել Արամի անմեղ լինելը։ Շնորհակալ եմ։ Երեխան չպետք է տուժի, դա ճիշտ չէ, արդարացի չէ։ Հավատացնում եմ ձեզ, հարգելիս, մենք ես դրա համար ենք էստեղ աշխատում։ Ես ամեն ինչ կանեմ, որ այս գործում պատժվի իրական մեղավորը։ Ամեն դեպքում նկատի ունեցեք, որ ես իմ օգնությունն եմ ձեզ առաջարկում ու շատ եմ ուզում օգնել Արամին, որ վերջապես արդարություն լինի։ Հավատացեք, այդպես էլ կլինի։ Մենք գնանք չխանգարենք ձեզ, շնորհակալություն, որ ընդառաջեցիք ու թույլ տվեցիք տեսնել աշակերտիս։ Շատ հաջողություն։ Ռիտա ջան, դու հանգիստ եղի, հա՞։ Ուղղակի արի մտածենք էս ամեն ինչից ոնց ենք ել գտնում։ Դու հիմա քեզ սենց որ տանջես, ինչա, մեկա ոչինչ չես կարա փոխես։ Գոհար, գոհար ինձ տար ստեղից։ Չեմ կարող։ Խնդրում եմ, դու պետք ա ինձ տանես, ինձ ստեղ գժի տեղ են դրել, ինձ դեղեր են տալիս, շշմացնում են, իսկ ինձ այդ պետք չի, ես ընդհանեն ուզում եմ իմ երեխեքի հետ լինեմ։ Հասկանում եմ, Լիդա, Լիդա, ուղղակի քո նյարդերը շատ լարված են։ Չէ, գոհար, խնդրում եմ, ինձ տար ստեղից, եթե ես ստեղ մնամ, ես հաստատ կգժվեմ։ Արի սենց անենք, հա, արի պայմանավորվենք, ես կգնամ բժշկի հետ կխոսեմ, եթե ինքը որոշի, որ դու էլի պետք ա մնաս, կմնաս, լավ, իսկ հետո… Չէ, չեմ կարող։ Լիդա ջան, Մարիամը տաննա, իմ տաննա, ու հանգիստ տեղի, լավ։ Ես պետք ա Սամվելին տեսնեմ։ Ինչի համար։ Ես պետք ա խոսեմ իրա հետ, պետք ա համոզեմ, որ հետ վերցնի իրա բողոքը Արամի դեմ։ Լիդա, բողոքումը թող բողոքին, դու գիտես, որ դատում անպայման հարևանները ցուցմունքներ կտան ու ասեն, թե Սամվելը ով ա ու ինչ ա իրանց ներկայացնում։ Չէ, դուք տենց բան չեք անի, պետք չի։ Լիդա, ես քեզ չեմ հասկանում։ Հա, գիտեմ, չես հասկանում։ Ես շատ կուզեի քեզ ամեն ինչ պատմեի, բայց չեմ կարող։ Լիդա, ուրեմն ինձ լսի, անպայման դատում, եթե պատմեք, ինչ ա եղել ձեր տանը, երեխուն կազատեն, իսկ Սամվելին կձերբակալեն։ Չէ, դու չգիտես, ուղղակի չգիտես, բայց… Դու տենց իրանից կազատվես, հասկացի։ Կա մի բան, որի պատճառով ես չեմ կարողանում Սամվելին մեկընդմիշտ հեռացնեմ ինձանից։ Լիդա, ես քեզ չեմ հասկանում։ Ընկեր Պետրոսյան, մի տեսակ շատ մտահոգ եք։ Ընկեր Պետրոսյան։ Հա, Տևոն ջան, չլսեցի կներես, ինչ։ Ասում եմ, մի տեսակ շատ մտահոգ եք, հո բան չի եղել։ Էն ինչ որ Արամի հետ ա եղել քիչ ա Լևոն, Արամն այնքան ընկճված էր, ես շատ ազդվեցի։
Բնական է, ով լիներ չեր են գճվի։ Չէ, ուղակի իրեն նման վիճակում տեսնելուց սիրտս ճմլվեց։ Մի մտածեք ընկեր Պետրոսյան, ես չեմ թողնի, որ Արամը երկար բանտում մնա։ Երանի կարող ուներ Լևոն ջան, մեզ ցավոք մենք հիմա անզոր ենք։ Ամենայն դեպս Արամը մինչև դատը պիտի բանտում մնա։ Բայց քնիչ ասեց Արամին հնարավոր է մինչև դատը դուրս բերել։ Այսօր պետք է Արամի փաստաբանը մոտենար դատարան ու դատավորը գրավի չափը ասեր։ Հա Լևոն ջան, բայց դա շատ մեծ գումար կլինի։ Ոչ Արամի մայրը, ոչ էլ որևէ մեկը մեր շրջապատում նման մեծ գումար չունի։ Ես կճանեմ ընկեր Պետրոսյան, ես չեմ թողնի, որ ընկերս երկար մնա բանտում։ Լևոն, դու արդեն ամեն ինչ արել ես։ Այն, որ հիմա դու Արամի կողքին ես ու անհանգստանում ես, արդեն մեծ բան է, հավատա։ Ընկեր Պետրոսյան, դուք լավ գիտեք, որ ես հենց խոսալ չեմ սիրում։ Ես Արամին ազատ եմ։ Ինչքան շատ եմ քեզ սիրում, Լևոն, չես էլ պատկերացնի։ Միշտ այդպիսին եղիր, լավ։ Միշտ մնա մարդ, որը որ պատրաստ է իր ընկերներին նեղության պահին ձեռք մեկնի։ Ձեզ հետ ամեն ինչ նորմալ է, ընկեր Պետրոսյան։ Հա, Լևոն ջան, նորմալ է ամեն ինչ։ Դու հիմա ուզում ես տուն գնա, ես ուզում եմ մի քիչ քայլել։ Ընկեր Պետրոսյան, հաստատ Արամի համար եք անհանգստանում, թե էլի բան կա ու ես չգիտեմ։ Չէ, ոչինչ չկա, Լևոն։ Ուղղակի, Լևոն, ես իսկապես ձեզ շատ եմ սիրում։ Ենք էլ ձեզ ենք շատ սիրում, ընկեր Պետրոսյան։ Հիմա գնա, ես ուզում եմ մենակ մնալ։ Ընկեր Պետրոսյան, հաստատ ամեն ինչ նորմալ է, հուզված եք։ Լևոն, կլինի վաղը խոսենք։ Կլինի, բայց ընկեր Պետրոսյան… Լևոն, վաղը կխոսենք, լավ։ Հիմա գամ